Երեք հինոց Մինդայի շրջանը էին ժամանել Բելարուսիայի գյուղատնտեսության ոլորտի ներկայացուցիչները, ովքեր հանդիպում ունեցան շրջանի գյուղատնտեսության բաժնի ներկայացուցիչների հետ, որոնք ըստ Վրաստանի կառավարության հետ կնքված պայմանագրի էժանգներով շրջան են բերելու կարտոֆիլի, գարու և վարսակի սերմացումներ։ У нас до 25 июня ожидается заморозки дни. Если раньше сейчас посадим, все заморозки, ну не каждый год бывает, но до 20-25 числа в любой момент ожидается. Уже с 2004 года, в общем-то, работаю в Грузии по различным направлениям. В прошлом году мы начали развивать направление сельского хозяйства, и в первую очередь это картофелеводство. Так как я сам с Белоруссии и на ближайшие 5 лет точно собираюсь здесь продолжать работать. Значит, так как мы говорим чисто про направление картофелеводства, а вы все знаете, что Беларусь, она там один из лидеров по производству картофеля, примерно 8 миллионов тонн в год производит картофеля. Поэтому мы решили, что мы можем передать какой-то опыт сюда и развить это направление в Грузии. Ну и, естественно, самым таким важным регионом, как мы видим, это как раз Ахалкалаки, Нинацминда, там в Цалке мы еще были. Поэтому вот это вот основная наша цель приезда. Ну а дальше, может быть, мы сможем какие-то устанавливать отношения между бизнес-структурами, между фермерами грузинскими и между фермерами белорусскими для того, чтобы более интенсивно развивать сельское хозяйство. Вот это наша основная. Значит, мы сейчас привезли здесь три сорта. Это Скарб, Уладар и Манифест. Это те сорта, которые уже мы в прошлом году садили в Грузии, в районе Покани. Значит, и оттуда собрали семена, то есть это получается так, мы везли первую репродукцию, и сейчас это уже те семена от картофеля, который вырос именно в Грузии. Մեր շրջանի բնակիչներին 1 կիլոգրամ սերմացում առաջարկվում է 50 թեթրիով, այնինչ նույն սերմացում Բելարուսում վաճառվում է 1 լարին համարժեք գումարով։ Цены на семена мы предлагаем сейчас это 50 тетри за килограмм. Семенной картофель на месте. Если говорить, сравнивать, то семенной картофель в Беларуси такого же класса стоит примерно 1 лари. Фактически получается, что цена семян будет примерно в 2 раза дешевле, чем если это ввозить откуда-то в другой. Да, это вторая часть. Мы тут кооперируемся с компанией Геоферт из Каспии. Там в Каспе построен завод по производству биоудобрений. И наша цель состоит в том, чтобы брать экологически чистые биосемена и без добавления каких-либо удобрений минеральных, именно на основе биоудобрений, которые производятся здесь в Грузии, выращивать экологически чистый продукт с приставкой «био». Ну, естественно, для этой цели там будем проводить маркетинг и пытаться каким-то таким путем приучать людей просто есть более чистую картошку. И вторая часть, в чем преимущество этого метода, что он не портит землю. То есть это наоборот, когда ты вносишь биоудобрение, она восстанавливает землю в ее естественном виде. Кроме того, я бы еще здесь добавил, что все-таки вот этот регион Ахалкалаки, Нинацминда, Высокогорье, да, это чистый сам по себе регион, то есть здесь можно действительно делать чистый продукт и пытаться потом его рекламировать и продавать в Европе. Սերմերի վաճառքի գների բերքատվության և որակի մասին առավել մանրամասնորեն խոսեց գյուղատնտեսության բաժնի պետ Համլետ Նանայանը։ Վերջինիս խոսքով Բելարուսի սերմը մեզ մոտ միշտ էլ լավ է աճել։ Ուրեմն ես ասեմ, որ քանի որ մեր Վրաստանի կառավարությունը ծրագրեր ունի, որպեսզի մեր Վրաստանում զարգանա գյուղատնտեսությունը, ունեմ պայմանագիր Բելարուսիայի պետության հետ, որպեսզի մեկը մյուսի հետ համագործակցի և մեր բնակչությանը էժանագին կներով հատկացնեն կարտոֆիլի, կարու, ցորենի և վարսակի սերմացումներ։ Այսօր եկել են մեր հյուրերը Բելարուսիայից, որոնք առաջարկում են շատ լավ կներով և պայմաններով կարտոֆիլի, կարու, ցորենի և վարսակի սերմերի ձեռքբերման առումով։ Ասեմ, որ կարտոֆիլը նրանք
վաճառում են շատ էժանգնով, 50 թետրի դա ոչ մի կանել թանկին չէ, և կա երկրորդ վարիանթը, որ կարող են դրանք տալ մինչև աշունք, այդ կարտոֆիլը տալիս են մինչև աշունք ծերի առանց փողի, իսկ աշնանը կարող են իրենք վերցնել 80 թետրի արժողությամբ, կամ թե չէ առանց փողի բերքի ստացած բերքը տալ իրենց նորից հետ հազնել։ Սա մեծ նախաձեռնություն է, սա շատ մեծ ծրագիր է գյուղատնտեսության զարգացման համար։ Ասեմ, որ մեր ընկերները պատրաստ են ամեն դեպքում ոչ միայն ասենք սերմացումներ, այլև նաև բարդանույթերի ձեռքբերման ուղղությամբ, և կաշխատենք, որպեսզի բնակչությանը տեղակայենք, որպեսզի բնակչությունը անպայման ձեռքբերի այս սերմացումները, նմանավանդ որ Բելարուսիայի սերմերը մեր գենոզիմիտայի շրջանում միշտ արդարացրել է, պետք է որ արդարացնի։ Վերքատվությունը կարտոֆիլի 60-ից մինչև 75 տոննա է, կան տարբեր տեսակի սերմեր։ Իսկ հատիկայինների բերքատվությունը կազմում է 6-ից 7 տոննա, ասենք կարուճ բերքատվությունը։ Իսկ արտանանաց ծորենի մասին մենք լրացուց կարող ենք հայտնել ձեր հեռուստատեսության մեր բնակչությանը, որտեղ արտանանաց ծորենը մեր ներգրվելու է նինոնց միտայի շրջանը հուլիսի վերջերին, որպեսի արտանացում ցանցերը կատարվեն։ Այնպես որ շատ լավ նախաձեռնություն է, մենք ողջունում ենք մեր Վրաստանի կառավարությանը այսպիսի նախաձեռնություն ձեռք բերելու համար։ Սեմ կարտոֆիլի սերմասումները միուս շաբաթվա ընթացքում կլինեն մեր նինոնց դակաղակում, ովքեր որ ցանկություն ունեն ձեռք բերելու այդպիսի սերմասում, խնդրում են դիմեն մոտենան գյուղատնտեսության բաժին, ցուցակագրեն, որպեսի բոլորը ստանան։ Շատ լավ, շատ լավ, ովքեր որ լսում են, մարդիկ մոտենում են, ցանկություն են հայտնում, որպեսզի իրենք էլ ձեռք բերեն այդպիսի սերմացումը։ Վրաստանի կառավարության կողմից ձեռնարկված այս ծրագիրը մեր շրջանի համար իսկապես կարևոր է, որովհետև մեր շրջանը այն շրջաններից է, որտեղ գյուղատնտեսությունը միշտ էլ զարգացած է, ու դրա շնորհիվ միշտ շուկա է հանվում բարձրորակ ապրանք, լինի դա կարտոֆիլ, ցորեն կամ գարի։ Հուսով ենք, որ սպասվող սերմերը նույնպես կնպաստեն այս ոլորտի առավել զարգացմանը։